Ցանկանում եք ունենալ օնլայն խանութ և խթանել վաճառքները։ Շտապեք օգտվել աննախադեպ հնարավորությունից և հաշված օրերի ընթացքում բացեք օնլայն խանութ ձեր նախընտրած կայքի դիզայնով, միջազգային նորարարական լուծումներով, ընդունելով վճարումներ տեղական և միջազգային քարտերով, Ամերիաբանկի VPOS վճարային համակարգի միջոցով և այս ամենը առանց տեխնիկական և ծրագրավորման գիտելիքների։ Ընդլայնեք ձեր բիզնեսի աշխարհագրությունն ու վաճառքի ծավալները հիմա Ամերիաբանկ Նաղաշյան Solutions.